Այլևս ճաշ ա կտրել, սիրելի հետևորդներ ջան, եւ բարի կեսօր բոլորիդ։ Ռաուդը ձեքել ա, հանդուս եմ եկել աշխատելու։ Զորի մազատորն ա, մխելի գործ եմ արել։ Շոգը որ զոռ արավ, ասի գամ տուն համ մի բաժակ դառը կոֆե եփեմ։ Ահա։ Համ էլ մի քիչ ուտելու մասին էլ մտածեմ։ Քանի որ կարտոշկի ժարիտը շատ հարմար ա թեթև սնվելու համար, կարտոշկեն արդեն կլպել եմ, ուզում եմ կարտոշկի ժարիտ անեմ։ Այս էլ կոֆեն։ Կարտոշկի ժարիտս ուզում եմ խոզի սալով անեմ։ Երկու կտոր մի հատ կտրեմ, ինքը մինչևը կհալվի։ Ես էլ այդ ընթացքում համ կոֆեն կվայելեմ, համ էլ արդեն կարտոշկեն լվացած պատրաստ։ Էսա շղարթ-շղարթ կանեմ։ Էլ աշխատորում չեմ, քանի որ շատ եմ սիրում, որ ժարիտը փլվում ա, հետո մի ձևի տենց տպակի նման ա ալում, էլի, էդ շատ համով ալում։ Դրանից նոր բան ես գլխի ելում, մանավանդ որ խոզի սալով ա, հետո ջան, այս տակը մի քիչ այ ցձացնեմ, էլի ոչ կթոթի։ Խոզի սալով որ անում ենք, պետք ա տակը կամանց լինի։ Այ շատ չի։ Մտցնեմ էլի, ահա։ Էս էլ, էս։ Կամանցի հետ պետք ա խառնեմ, որ ինքը հալնի, հետո մի քիչ էլ կարմրի։ Դե գիտեք, որ խոզի էս սալով ուզում ենք հալացնենք, որ ժարիտ անենք, կամ էլ մակարոնի փլավ, ասեմ էլ մակարոնի փլավն էլ ասում են շատ, շատ համով է լինում և իհարկե օգտակար։ Շատ գործ եմ արել, սիրելի հետևորդներ ջան, ռաուդը մի բաժակ կոֆե էի խմել, մի չայ գտալել իմ անարատ մեղրիցը, դրանով ուժ ստացել, հետո շատ գործեր եմ արել։ Էս ա հրես կկարմրի։ Սուրու եղդուս է կապլադենը, այ։ Այ։ Մի քիչ էլ ցձացնեմ տակը։ Կոֆեն էլ էսա կլի։ Ինկուբատորը ստի սիրուն իրա գործն անում ա։ Ջերմաստիճանը նորմալ, իրա պտույտնին կատարում ա։ Թխսներս էլ են ընդի սիրուն, փոխարած նստած։ Էսա որ մին ժարիտը հունի մեջ գցեմ, կտամ իմ էտեշանց կտամ։ Էս ժարով մի կիտակն անջատել էի, որ էդ եղների ոչ, կոֆես էլ արդեն էփեց։ Դայ, ստիտին լցնել։ Մի երկու հատ էլ կարտոշկա եմ արդեն կտրել, էս էլ լցնեմ։ Ինչքան կարտոշկա է կտրել, սա շղարթնի եմ արել, մի անգամից լցնեմ։ Փուռն էլ փակեմ, տակը ցցացնեմ ու գնամ կոֆես վայելելու։ Կոֆես խմել եմ, թազա ուժը ստացել, դե հենց ա էլի։ Մի հատ էլ ժարիտը խառնել եմ, տակուերես արել, բայց աղ չեմ արել։ Դուս եմ եկել սամթի ճյուղեր քաղեմ, էս վերի կռանն էլ ունիմ էլի։ Հետո ստի Լիլիան ծաղկել ա, սո ռավոտնա ծաղկել, սիրելի հետևորդներ ջան, էս մինուճար Լիլիաս ա, դե շատ ունեի, 12 թե 13 թուփ էր, մենակ էս մի ձողը պահպանվեց, մեկ էլ ծաղկել ա սիրուն։ Ջան, մի պահ էս իրա նուրբ տեսքով հիանանք, նաև ասեմ, որ օծանելիքի հոտ ա գալի։ Բայց ստի շատ մլոլ չեմ անում, որ ժարիտս հանկարծ ու հանկարծ վառվի ոչ։ Ծաղիկնին էս րանքումը ետ շանս կտամ։ Ջրի շլանգը բերել եմ, էս մի կուռը վազների ворքումը դրել։ Ստի սիրունիկ խանել եմ։ Էս էլ էս տարվա դրած ֆազան մատներն ա, տրևել ա։ Էն մի կռանն էլ ունեմ, բայց էն էլ մի քիչ ետը շանս կտամ։ Սիմը չկա, էկար։ Հա, ստի եմ խանել, մաքրել էս թալվարի վազան շարքը, որ համ ծաղիկ կա, համ մոշի կփեր կա ամփոշ։ Էս մի վարդս էլ արդեն բացելում։ Ահա։ Էս էլ հերվանի եմ դրել էս ամփոշ մոշը, էս տարի արդեն բերքի տակ ա մտել։ Սա հենց արխը գնում ա։ Համ վազներն ա ջրում, դե քանի որ էլեկտրական սղոց ունի, ստի մի հատ չորուկ կար, էդ էլ սիրուն կտրել եմ։ Մի գնում ենք սամիթը քաղելու։ Էս էլ քամելիոն վարդն ա, որ արդեն թազա մուղ ա մագցել։ Հասանք սամթին։ Էս հերվա ցանած ա, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, մի քաղում եմ։ Ետ սհե խորը խորը կտրել կեմ։ Ինքը ետ թազա աճիլտի։ Սիմա ջան, ինչ ես պոչդ քսմսում, հրես եկել աստի, կողքիս պառկել։ Սայ, արևն այնղը դա վառում ա, էկրանը տենում չեմ, սիրելի հետևորդներ ջան, զուտ սամթով դեսը բերի, որ ձեզ էլ շանս տամ Սիմային, եկել աստի սայ, ոտներիս կշտին թինգը տվել։ Ահա, Սիմա ջան, կացիլա սամիթ քաղեմ, ասեմ, որ իմ Սիման էլ ա ժարից սիրում, իրան էլ տիմ տալ։ Շատ խելոք փիսոյ ա, ինքը գող չի, ոչ սեղանին ա բրցրանում, ոչ մի բան։ Շատ զոր չանեմ, որ էլ էդ պետք կգա։ Դե հենց էլ արխը մինչև վերջ գնում ա ջրվելով։ Շոկ ճեճեն այտա, ճաշվա շոկն ա։ Երկինքը կապույտ զլզլում ա։ Վի, ով գիտե, լե ժարիտս վառել եմ, մի քիչ վառածաֆ ուտա գալի։ Նոր հասցրի, մի քիչ ա վառել։ Շատ լավ կրծա։ Պետք է վառած ժարիտ տեյ ուտել։ Որն էլ որ վառվել ա, էդ էլ դե բան չկա, սա է օրինակ, մի հատ, երկու հատ, էդ էլ ասել մեր բենձերին դե հալավ։ Իլիցը վախիչանք։ Դե ժարիտիցը խամ չեք հետա, սիրելի հետևորդներ ջան։ Գիտեք էլի, դե ժարիտը հասարակ ուտելիք ա։ Բայց թե սա էն ուտելիքն ա, որ ինչքան ուտում ենք, ուտվում ա։ Ջան, սիրունացա։ Մինչև ժարիտը համերը իրար կգա, սառնանից մի հատ էլ մոշի կամպոտ եմ բերել, էս, քրտնած, այ։ Էս ամառվա շոքին իսկականն ա, սիրելի հետևորդներ ջան։ Էս էլ բաժակը բոյկուսաթով մի բաց անեմ։ Ջան, եթե ձմռվանուց դեսը դեռ հլա կամպոտ ա մնացել ձեր տներումը, մի քանի հատ դրեք սառնանումը, որ էդ գազով սոկերին շատ զոր չանեք։ Գրիշկեն մաքուր, պլպլալ է։ Էս էլ մի հատ բռունգը սրբեմ, դե գիտեք էլի։ Ջան, էս ինչ համով ֆոտն ընկավ է մոշի։ Հատիկն է խոշոր-խոշոր, բայց թե հմի հատիկ չեմ հանում, այլ արդեն ժարիտը լցնեմ ու վայելեմ։ Լուսի ջան, էս էլ իմ թուղս մայրիկները, սենց շարքով, շարան-շարան, հա, մի բարկանո, մի բարկանո, Էս ամենաառաջինը, ստաս թուղթն ա, էս մի մոխրոտիկը։ Էս մի երկու օրը ձուն կհանի, չկծես, չկծես, հա։ Ջան, տես քեզ ոնց եմ սիրում։ Օ, ես ոնց ա փքվում։ Օ, սիրենք, սիրենք։ Ահա, կատարիկը, կատարիկը։ Էս մի չոր ջախը հանեմ ստյան։ Մի քիչ առաջ եմ կերակրել, սիրելի հետևորդներ ջան, իրանց այդ բաները մաքրել եմ, դե գիտեք, հա, իրանց կուտն ու ջուրը խմել են, ուղղակի այդ պահերին ցույց չեմ տվել, քանի որ շատ խառը վիճակ ա առաջանում, ահա, մի քանի անգամ փորձեցի, բայց չէր ստացվում։ Դե քանի որ թուղթ մայրիկները հանգիստ բաներ են սիրում, դե մեկ էս ոնց են բարկանում, մի հատ լաձուն հանեմ, հա, էս մեկը կծանչի, ահա։ Արդեն թակում ա ճուտիկը, 3 օրից կհանի, թե 2 օրից, 2 օրից կհանի, ջան, հա քեզ էլ սիրեմ, էս ագամ քեզ էլ սիրեմ, հա քեզ էլ եմ սիրելու, հա, եկա, ահա, այ, կամ քեզ էլ սիրեմ, Ոայ, պահ, պահ, էլա, էս մեկը կծանա։ Հա, լավ, լավ, լավ։ Էս երկու թուղթը մի օրում մտին հանել ճուտիկնին, սիրելի հետևորդներ ջան։ Ստի թեքնա գցել դզեմ։ Իրանք որ պտիտ են գալի, թեքն են գցում։ Հա, դե շատ չբարկացնեմ, էն ամենայն։ Լավ, խելոք խոսում եմ։ Ամենայն կողքի թուղթ մայրիկն էլ, էս վերջի դրած թուղթիկն ա, մոխրոտիկը։ Դե շատ չբարկացնենք, սիրելի հետևորդներ ջան, արդեն գնամ իրանց մոտից։ Սիմուլյա, այ Սիմա, ժարիտդ բերել եմ, աղջի։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ իմ Սիման ամեն ինչը հով ա սիրում, մի քիչ կացել եմ, ժարիտը հովացել ա, հետո տենամ Սիման երևում չի։ Դե Սիմա, դե Սիմա, վերջը դուս եկա դուռը, էս աթոռը բալկոնումը դրած ա, որ բեզարած բաղջիցը գալիս եմ, ստի մի աթոռ եմ թողում, որ գալիս եմ նստում մին, հետո այդ բաղջի կոշիկնին հանում, բան, ման, շունչ քաշում, ընել վերնուց բաղջին մտիկ անում։ Հմի Սիման եկել ա իմ տեղը բազմել ա։ Հետն էլ էնքան խոռը քնած ա, լա տենամ ժարիտը ուտել դի, ստև էդ տամ։ Ան Սիմա ջան, բերել եմ քու սուփրեն։ Դի ժարիտը, ցիտիկ ջան։ Ապրի իմ Սիման, որ գողփիսո չի։ Ճուտիկների հետ հաշտ ու համերաշխ։ Ուրիշ գողկատու կա, նայա ճուտերիս ձենի վրա, գալի։ Հմի բերել եմ ստի, պոլի վրա եմ դրել, միջանցքում։ Ինքը սիրուն, իրա ժարիտը էսա կուտի, մի հատ էլ վերջում ամանը կմաքրի։ Շատ մաքուր ա, նաև իմ Սիմըչկան։ Մինչևը դե էս դեն, սիրելի հետևորդներ ջան, էն քչքչալ է եկող ջուրը կտրեց։ Դաժե կաթում չի։ Դե բան չկա, ես էլ ուրիշ գործեր կանեմ։ Միտք ունեի, որ պատի գլուխը գնամ համ մաքրեմ, համ պատի գլխի վազներն էլ ջրեմ, բայց դե բան չկա։ Բալի թե հաջողությունով ռգնաթեմ ետ տան ջրերը։ Էս ավազի միջից է դուս եկած, իմ սիրուն ծաղիկն էլ շանս տամ։ Ահա։ Հեքիաթային ձևով բացվել են։ Ջան։ Մեղուն անդադար աշխատում ա։ Դրան շոգ ու անձրև չկա։ Կտի ժամն ա դուռն է եկել։ Ջու, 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 ջու։ Սիրելի հետևորդներ ջան, հովը լավ ընկել ա։ Հավերի կտի ժամն ա։ 5:30 ա։ Ժամը 4-ից մեր կշտին հովն ընկնում ա։ Ջու, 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 ջու։ Քանի որ սոր հավերս լավ ձու են ածել, արդեն ստուգել եմ էլի։ Էդ ա մին շանս տվի, որ ինքան ածել էին, դեռ նստած էին։ Հա։ Ասի հլա գնամ տենամ ինչ կա, չկա, որ ինչ թավուր աման բերեմ, որ կարենամ ձուն տուն տանեմ, որտեղ հա շատ են ածել, էդ ա գնացի տուն համ ցորենը բերի, համ էլ են սիրուն կարմիր ամանը, որ դրանով ձուն հվաքեմ։ Հիմի սրանք մնչև նստի կտկտալ եք ուտեն, ձուն էլ հվաքեմ, որ այն մի գող կատու կա է, ճուտերից ծպծվոցի վրա գալիս ա, նա համ էլ ձու էլ ա գողանում։ Գնամ, ձուն էլ հվաքեմ, թե ես երբ դիմ ես այդ բունը փագել, որ ես էլ արխեինանամ։ Հա, կերեք։ Աման, ես մի պրանը պատի գլխին էի դրել։ Հուշ չլի, կացեք անց կենամ, բայց մին հաշվեմ էլ, ինչպես միշտ։ Հա։ Մի հատը պակաս ա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Այս ո՞ր գնա։ Ջու, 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 ջու։ Արի, արի, մոխրոտիկ ջան, մոխրոտիկի շատ են։ Երկու հատը թուսն են նստել, երկու հատ էլ սհեկ ա։ Արի, մոխրոտիկ ջան, ջու, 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 ջու։ Էս մի մոխրոտիկն էլ ա, սենց մի երկու օր ուզած թուխսը նստի, հետո ինձ խաբսը տվուց։ Հետո ուշքը բնատեղում նա։ Ջու, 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 արի։ Արի, ջու, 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 ջու։ Թևերը փռած, շոքիցը։ Գիտեք չէ, որ ես շոք ալում, հավեր նրանց թևերը սհե բաց են անում, որ հովանան։ Դե արի, ջու, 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 ջու։ Արի, ջու, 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 ջու։ Արի, կերան, պրծան, հատավ։ Ջու, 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 ջու։ Արի, նանի ջան, արի, ջու, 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 ջու։ Մի ուզում եմ գա է։ Արի, ջու, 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 կարող աս այլ թուսը գա, կուշտ է, էլի։ Է, դե արի, ուշանում ես կտիցը։ Ստեն ասել էլի, հա, տանը կլեք, կուտը կուտեր։ Արի, ջու, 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 ջու։ Էդ էլ գիտեք, եմ ասում, դե հենց օրինակ մարդկության միջին էլ կա, էլի, էդ մեմ են չարոք մներ, որ իրանց համով բաներն ուտում են, հա, հետո ոչ մարդ հիմար են պահում, ոչ տղի, ոչ աղջկա, ոչ թոռան ու ծոռան, իրանք խատատ-մատատ այդ լավ բաներն ուտում են, հետո որ տուն ա գալի այդ դրսի օգմինը իրանց տան, որ սովի տեղ ա կանում, ասում ա, «Ի, հա, աղ տանը կլեք, ուտը կուտե, հմի եկա ոչ, ջու, ջու, հեչ է թե, սա գնում ա նստի, այ, հա, դե բան չկա, գնում ա, գնում»։ Ես էլ ձեր հետ գնամ ձուն հվաքեմ։ Էդ այն մոխրոտիկին էլ քշեցի, որ գնա էլ ախրը մի երկու կտուց առեղ էլ ինքն ուտե, կարմիր ամանն եմ բերել, մի ձուն հվաքենք, գլգլալ է, պլպլալ է, ջան։ Սոր հավերս ռեկորդ են խփել։ Էս չորս։ Գնանք այն մի գորը։ Այ, էս այ, լադեսը, ջան, ջան, ջան։ Ահա, ջան ու ջան։ Մի կամանց հվաքորենք։ Մի թխսի ձու են ածել։ Էս լա էս։ Խոժոռացրել են ձուն։ Հետո ստենը։ Ահա։ Էս մինը մի քիչ բուճուր ա, բան չկա։ Մնացածը շատ խոժոռ արդեն։ Հա, դե մարի էին էլի, մարիները մի քիչ բուճուր են ձու ածում, հետո գնալով հենց-անում են, արդեն շատ են ածում։ Էս եշիկը սիրեցին, աղա կփագել եմ, էս մի եշիկն էլ բերի ստի դրի, էդ ա դե հա կտի էլ են ածում, ահա, ռեկորդ, ռեկորդ, ուղղակի ռեկորդ, մի թխսի ձու, ահա, ջան ուրախություն։ Հետո ասում ենք փառք Աստծո։ Ձուն լեսե ձեռիս, էլ տուն չեմ գնում։ Ստի պատուհանի գոքումը վեր դնեմ, հետո ստի անյուտիկի աչիկնին ձեզ շանս տամ, թե ես ինչքան սիրուն են ծաղկել, ասեմ, որ մին հավերի ճանգն են ընկել, Համարէ թէ ոչինչ աներ, զոռի եմ աշխարհ գցել, թէ չէ սա վաղուց, շատ վաղուց ծաղկած կլեր։ Ամեն դեպքում աշխարհ գցեցի, հիմիկ էլ ծաղկել են։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, դուս եմ եկել կալի ծերը, վառոդիցը դենը։ Քանի որ ես նոր հետևորդուհի ունեմ, ով ինձ խնդրել էր ցույց տալ Ճոճկան գյուղը, քանի որ իր մայրը այստեղ է ծնվել, մեծացել, հետո տեղափոխվել են մայրաքաղաք, հետո, այդպես հիմա իմ սիրելի հետևորդուհի Անահիտը ապրում է Ֆրանսիայում և երազում է գալ Հայաստան ու տեսնել իր մայրիկի ծննդավայրը, որը երբեք չի տեսել։ Սիրելի Անահիտ ջան, ողջունում եմ, սիրելիս, հնարավորինս ցույց եմ տալի Ճոճկան գյուղը, ինչքան որ իմ տեսախցիկը փոխանցում է, ահա, այն բարձր սարերի ներքևում փռված Ճոճկան գյուղն ա։ Էս նայ մի կռան ամենասուր սարին, մենք ասում ենք Ճոճկանա Պոպլոզը, որը միշտ իմ վիդեոների մեջ ես միշտ ասել եմ։ Սիրելի հետևորդներ ջան, հնարավորինս ուզեցի, որ իմ սիրելի հետևորդուհու խնդրանքն էլ կատարել, քանի որ այս շոգ ընթացքում տանն էի ու պատասխանում էի համ ձեր գրած ջերմ տողերին, համ էլ այդ գրառումը ինձ հանդիպեց, և ես որոշեցի, որ Անահիտի խնդրանքը կատարել և մի պահ դուրս գալ ու ցույց տալ Ճոճկան գյուղը հեռու հեռվից։ Երբեմն ցույց կտամ, սիրելի Անահիտ ջան, որպեսզի կարոտդ առնես, մինչև որ դուք էլ Աստծո հաջողությունով կգաք Հայաստան։ Նաև տեսնում եք, որ անձրևային ամպեր ա կուտակվել, սիրելի հետևորդներ ջան, էս էլ մեր Սուրբ Սարգիս մատուռն ա, թոփերը կրակում են ու այդ ալավ շոգից ետը սհե ամպերը հվաքորվել են, բքուռ եկել էս կռանը։ Դե հմի թե քամին դվորը կպտտե, գիտեմ ոչ։ Հա, քանի դեռ ստի եմ, քանի որ այս բնությունը շատ շատերդ եք սիրում, սիրելի հետևորդներ ջան, կամաց քայլերով ներքև իջնեմ, դեռևս այստեղ իմ տան դռնից այն կողմ եմ, տեսախցիկը խոշորացրել եմ և դիտեք այս սիրուն սարերն ու ձորերը։ Ամպը արդեն սկսել ա գռգռալը։ Սիրելի հետևորդներ ջան, էդ ա տեղակ, որ ամպերը բքուռ են եկել, ամպն էլ գռգռում է։ Համետի մկրատն եմ բերել, որ վարդերս էդ եմ, էդ մի վերևի վարդը, էս պատի գլխին մենակ էս մի վարդն ա։ Էս տոպրակն էլ բերել եմ, որ բազամ տերևը քաղեմ, էս էլ թել չի զրկվի։ Գիտեն ալ չեմ էլի, ճիշտ ա թոփերը կրակում են, բայց մըն էլ կտենամ, կարկուտ եկավ, ինչքան էլ մանրը գա, Աստված չարած էլի դե, հա, կծակե տերևը, քանի տերևը լավն ա, էս էլ սհեցալ եմ, մին առայժմ ստի էս քարի տակին դնեմ, հետո էլ նարդիվանն էլ չեմ բերել, էս իմ սովոր տեղովը բրցրանամ, էն հերկասի չէ, որ ալպինիստի նման, հմի, էն որտե էր ոտիս տեղը, չնայած որտե էլ դնեմ կլի, մի բրցրանամ։ Օպա։ Հմի գիտեմ ոչ, ամենավատ տերևը քաղեմ, թե ինչ անեմ, որ գործն էլ անեմ, անել տիմ։ Էս մի խաղի որքը չաշկա էի արել, քոլերը փետել, բայց էս մինն էլ տիմ անել, եթե չէ, ահա, էս ինչ խոյն մեր, որ մի բանը մնում, մնում ա։ Ես որ սհե երկնքին մտիկ եմ անում, ես տենում եմ, որ կհասցնեմ։ Անձրևն էլ ա հեռու, կարկուտն էլ դե թոփերը գցում են։ Էդ ա դեր կարկուտը դե միշտ էլ կա, գիտեք։ Բայց թե որ թոփերը գցում են, արխեյնանում ենք, էլի։ Ճիշտ ասենք, գալիս էլ ա, բայց մանրն ա գալի, վնաս չի տալի։ Ահա, Ես էլ հետ սիրում չեմ խտատելով գործանելը, դե որ շոգն ընկավ, ես էլ մի քիչ հալ ինչ է ետա, կարեի էլ ոչ խոսիմ էլի, երևի էդ մեղրի կծածը դեռ վրիս ազդեր էլի։ Հետո որ նստեցի հանգստանալու, ասենք, հենց միտք եմ անում էլի, ասի սա ուրեմն որ ես կանում չեմ դեռ խոսիմ, ուրեմն այդ մեղրի կծածի հետքը դեռ իմ վրա է։ Ահա, մի հատ ստի չաշկեն սարքեմ, ճիշտ ա սարքել եմ, բայց թե մոլախոտը դե գիտեք։ Միթիքա էլ շաղ ա գալի, արդ մի շալում աճում։ Ահա, ես մի հետ սիրում բաց կանել, էս էլ որքիցն աճել ա, թազա խաղող ա աճել, հետո քանի որ իրա էս ցողունը լավն ա, հաստ ա, դրա համար թողում եմ։ Եթե բարակ եղել եմ, թողուլ չտեի։ Ահա։ Էս էլ նարցիսն ու տերևնին ա, էդ ներքի կռնուց էլ կարամ մաքրեմ։ Ահա։ Սիրում բաց անեմ։ Սղոցն էլ եմ բերել, քանի որ այն մնի վրա էլ սղոցագործ կա։ Ահա։ Ամբի գոռոցը վախ-վախ կտրում ա։ Գալի թե գա ոչ, կամ էլ թե գա, քշերով գա, հետն էլ խաղաղ գա։ Եկել ես մի կռնուց, հետ այ ճմբերը շուռ տամ, որ այն մոլախոտի արմատնին արևը վառի։ Այ, խելոք գոռա, այ ամպ, հա։ Էս էս ինձ։ Ու պատկով էլ շատ վաղ սեհե էս մոլախոտը սեհե քերում եմ, տենց էլ ա հեշտելում։ Ուզեցի ոչ մոլախոտի դեղ շաղ տամ, սիրելի հետևորդներ ջան, դե որ մեղու ունիմ, մի ձևի աչքս վախում ա էլի մոլախոտի դեղ շաղ տամ։ Ճիշտ ա, միշտ շաղ եմ տվել, որ մթնել ա, այդ վաղտ եմ շաղ տվել, բայց թե ես իմ էլի, գիտեմ ոչ։ Ահա։ Բազների վրա էլ կա շատ գործ, պետք ա այն իր ավել աճած բաները պոկեմ էս տերևնին, էդ էլ հեքուց կանեմ, բան չկա։ Ահա, սա այս հենց, որը կարկուտի ջարդած ընդորվա, պոկեմ էլի, որ մտիկ անենք սիրուն էլի, բացի էդ էլ, որ պոկելիս ըլին, ընդոր կբացատրեմ, թե էդ ինչն եմ ուզում պոկեմ։ Ահա։ Սուրսա որ այդքան որ դռներին գործ եմ արել, ճիշտ ա, տես աղցիկից դուրս եմ գործ արել, հիմա դրեվաց ոչ։ Հա, թե էդ որ դիա գնացելով գիտել է ինձանի նեղացավ։ Այն օրը որ քնահարամ էի արել, ասում եմ կարող ա ինձանի նեղացել ա։ Անլիզու կենդանի ա, բայց գիտեք էլի որ կենդանիներն էլ են ամեն ինչը զգում։ Էդ այ գազս վարքը լավ փափկեց։ Հիմի թե անձրևը կգա, էդ էլ լավ կջրե։ Լավ տակը կանե չաշկումը։ Օպա։ Սոխրոտի քանն էլ երգելով պտի տա գալի։ Գիտեմ ոչ թե նա ինչ ա ուզում։ Եկա ոչ խուտը կերավ։ Որ թուղսը գալիս են ելում, էդ վաղ լավ չեն սնվում։ Իշտահներում կորչում ա։ Ահա, ստի էլ բացել ա։ Որոշել էի, որ սորը ստի լավ մաքրեմ, այս թե հիմի մենակ չաշկատ իմանեմ, էդ վարդն էդ էլ, հետո սկսել տերևը քաղելը։ Ահա, էս մինն էլ ա պատրաստ։ ծաղիկ ա, հետո իմ մեղունին այդ ծաղկի վրա վեր են գալի, ծաղկափոշի են տանում։ Ահա, էն մի հերթը շանց կտամ, սիրելի հետևորդներ ջան։ Թրթնջուկն էլ ա ծաղկել, սա իսկ էս դոշումը, սա է թրթնջուկի ծաղիկը, շատ լավն ա, համով ֆոտ ա գալի, հետո սրանից էլ են ծաղկափոշի տանում։ Քանի որ շատ կար, դրա համար այս մինը աղի միշտ պոկեցի։ Ահա, էս բաց է լավ։ Մի վարդն էլ ա չաշկանելու, բայց վարդի չաշկեն էլ եմ ինձ վախում։ Քանի որ ամբը գոռում ա, ահա, ըստի էս խաղողի էս գազան վրա բիթակ ա մնացել, ոյ, քանի որ էս վազը շատ տարիքով վազ ա, հետո մի տարի ուժեղ ցրտահարություն ելավ ու վազներս չին չորացել էր։ Սրանքը միջին թազա ջահ էլ են աճել, ըստի էլ կա, բայց էս մի նվայ թե պոկեմ։ Մի հատ սհե կգա, կբրցրանա։ Հիմա ուզում եմ էս բիթակը պոկեմ։ Քանի հետ դրուժբով գործ ա ելել դռանը, միշտ մտահան եմ արել։ Այդ տղերանց ասեմ ստի պոկեմ։ Ահա, հիմա ես կպոկեմ։ Հիմա էլ անձրևն ա ուզում խնգարել։ Ահա։ Էս լավ չոր ա, բայց թե ուզում էլ չեմ շատ զոռ անեմ էլի էս գործիքը, դրա համար սենց ստիմ անեք։ Երկաթ ա դառել, երկաթ։ Ահա, էս մի տերևն էլ պոկեմ, սղոցի ռեխը չընկնի։ Այ։ Քաշում ա, քաշում։ Լա մի հատ էլ տակի կռնուց։ Կարամ ձախ ու ձեռով, չէ, ձախնիկ չեմ։ Ահա։ Ինչ պատահեց քեզ, այ սղոց։ Կարող ա, տոկը հատավ։ Ա, տոկը հատավ։ Ահա։ Լա սենց բան անեմ, բալի պոկեմ։ Այ քո։ Ոնց թե տոկը հատավ։ Էս թունդ վախտը։ Ինչ բան ուզում ես, որ բանուշկա։ Տոկը հատել ա։ Ահա։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, էս ավելի լավ, մինչևը տոկը հատն ու ոչ, չի կարելի նախապես զարյադքի դնել։ Էս կլիցքավորեմ, բան չկա, հետո ետնա կպոկեմ, հմի վարդերն էլ էտ են, թե չէ, սա էլ ա, էլի քշերու ցերեկ ա անում, որ սիրուն աճի։ Սա էս էլ ա, որ պետքը չի, էս էլ պինդ պոկել։ Սրանք սի պետքը չեն։ Հմի վարդերը պետք ա խորը էտ եմ։ Ստիվեի կգցեմ, ետնա կմաքրեմ։ Ահա։ Ինչքան խորն ենք հետում, այնքան ետնա լավ ա աճում։ Ստի թազա մուղան կա։ Պա, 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 պա։ Վարդն էլ հետում եմ ու տերևը քաղեմ։ Էս մինը խորը կտրում եմ։ Ահա։ Այդ ծերին վարդ կա, էս վարդերը կկտրեմ, էս կտանեմ տանը, ծաղկամանումը կդնեմ։ Ահա, սա ստի դնեմ, էս տոբրակի կշտին, բայց ջան։ Ահա։ Հետո էս մինը, տեղ էս ինչքան եմ խորը կտրում, էս մետրանոց պոչերը։ Ահա։ Էս ինչ ա։ Իրանց վրա կոկոն կա, էս մինը մաշված ա, ու թեմ շարունակ։ Ահա։ Էս էլ ա, էս այ։ Ընդհանրապես վարդը ինչքան խորը էտենք, այդքան ինքը լավ պոչերը երկար է աճում։ Հետո գամ էս կուռը։ Դու գոռա, ես իմ գործն անեմ։ Էս ինչ ա, հա, էս էլ էն շևն ա, որ վիրավոր է, ստի էլ մնացել ա, էս մի վերևը կգցեմ, հետո սրան էգուց կկապեմ, միտս կլի։ Ահա։ Էս ինչ։ Էս էս։ Իմ բոյ ա դառել, իմ բոյ։ Արդեն սիրունացավ։ Պետք է չոր տերևնին իրանքից հանեմ։ Մի հատ ստի մնաց։ Ու էսքանը։ Արդեն մանրը կոկոմնի կա, էս սաղի վրա կոկոմ կա, սիրելի հետևորդներ ջան։ Ոնց որ թե էս շևն էլ ա ավել։ Ահա, էս էլ կինք պոկել, սա սրան խնգարում է։ Էդ ավել շևերը մի ուրիշ օր կպոկեմ։ Ահա։ Վարդն է սիրունացրինք։ Հիմա արդեն սաղ դրախում եմ։ Ճիշտ ա, էս որոշել էի էգուց ռավոտ քաղեմ, սիրելի հետևորդներ ջան, բայց թե որ ամբը գոռում ա, գնամ քաղեմ էլի։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ իմ հեռախոսին զանգ ա գալի, մի հատ զանգին պատասխանեմ, էդ մահանումն էլ վարդը ջրումը կդնեմ, հետո էլի կգամ կբարձրանամ։ Մի ծեր են թոփերը կրակում են, սիրելի հետևորդներ ջան։ Ես էլ սա էս խաղողի վազից ստիմ է տերևը քաղել։ Մենակ էս մի խաղողից վազն ա, որ տերևը տոլ մի մար հարմար ա։ Ու քանի որ մի սենց թոփերը մի ծեր են կրակում են, մեմեն էլ անձրևի կաթիլ ա գցում, ես գնամ խաղողի տերևը քաղեմ։ Սիրելի հետևորդներ ջան, ամպերը փախան այդ անձրևաբեր։ Մի քիչ հանգիստ եմ ու սկսում եմ քաղել։ Ուզում եի ցույց տալ, թե ինչ ձևի տերև եմ քաղում։ Այս տեսակ տերևն եմ քաղելու։ Ահա։ Մի քիչ ճիշտ ա, բարձր ա, դժվարանալու եմ, բայց այս տիպի տերևն եմ քաղելու։ Շատ նուրբ ա ինքը։ Ահա, խաղողն էլ արդեն ծաղկից դուրս ա եկել, համարյա թե ու ցոգոլումն ա։ Քանի որ երկնքի միտքը խառն էր, էդ անտեր անձրևն եկավ, տերևը թաց արավ։ Ես էլ էդ դրանքում ասի դե լավ, գնամ վարդերիցս մի հատ փունջ սարքեմ, բերեմ իմ ինկուբատորի կուշտը զարդարեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի քիչ մլոլ կանեմ, էդ անձրևը թե կկտրի, թե տերևը կցմաքի, քանի որ էդ անտեր եղանակն էլ ա շշացել։ Հետո դրանից հետը անպայման գնալ դիմ տերևը քաղել, որ գոնե մի եփելու տոլմի տերև ունենամ էլի։ Առայժմ, սիրելի հետևորդներ ջան։